Սիրելի հերոստատիտողներ, նախքան մեր հաղորդումը սկսել է, երկերքոցի ստեղծագործական խումբը իր խորին երախտագիտությունն է հայտնում ձեզ մեր հաղորդաշարին հատուկ մրցանակի արժանացնելու համար։ Իհարկե մեզ համար մեր աշխատանքի լավագույն գնահատականն այն է, որ մեր հանրության, հատկապես երիտասարդության մի ստվար մասը դեմքով շրջվել է դեպի հայ երգը, բայց պակաս հաճելի չէ, երբ հանրային հերոստարադիո ընկերության հասարակական կարծիքի ուսումնասիրման կենտրոնի կողմից կատարված հարցումներով դուք ձեր իսկ նախաձեռնությամբ սահմանել էիք հատուկ անվանակարգ 2012 թվականի լավագույն երաժշտական հաղորդաշարի համար։ Ճիշտն ասած, դուք դրանով ավելի բարդացրեցիք մեր գործը, մենք ստիպված ենք այսուհետ ավել անել, քան անում էինք, բայց մյուս կողմից յուրաքանչյուր հաջողություն, երբ հավելյալ խթան չի ստանում, կարող է դոփել տեղում կորցնել իրականության զգացողությունը, և մենք չենք ուզում, որ մեր հաղորդումները իրադարձություններից վերածվեն դեպքերի շղթայի։ Այնպես որ շնորհակալություն գնահատականի համար, սիրելի բարեկամներ, և ես ուրախ եմ, որ այսօրվա հաղորդումը լինելու է ձեր վերաբերմունքի լավագույն հատուցումը։ Խնդրեմ։ Եթերում երկերքոցն է մեր ժամանակների մեծ բանաստեղծուհի Սիլվա Կապուտիկյանի խոսքերով ստեղծված երգերով։ Իմ սրտից ես գանգատ չեմ անի, թող զարգի, թող ցավի ընխնա, ուրիշի վերքերով թող այրվի, ուրիշի խնդությամբ զովանա, աշխարհը սրտիս մեջ առնեմ ես, ու սրտանց մորմոքեմ հիանամ, թի ապրեմ, թող սրտով ապրեմ ես, մահանամ, թող սրտից մահանամ։ Մարդիկ Սիլվա Կապուտիկյանին հիմնականում գիտեն խոսքին որդուն ստեղծագործությամբ, ավագ սերնդի ընկալման մեջ նա մնացել է իր վեհաշուկ նաև խստաբարո կերպարով։ Սփյուռքի համար մայր հայրենիքի կանացի քնքշության ու հայրենաշունչ սիրո մաքուր ողանջ է եղել։ Տարբեր պաշտոնյաների համար անհարմար ու անկանխատեսելի անձ, որը կարող էր մի դեպքում անկեղծ գովեստի ու հիացմունքի խոսք ասել նրանց կատարած բարի գործերի համար, բայց տեսնելով թերին ու մերժելին, հանկարծ այնպես դաղել, որ ամբողջ կյանքում հիշեին։ Այդպիսին էր այդ բացառիկ անհատականությունը, դժվար չբեկվող այս րոպեական գրավչություններին մեծահոգի քմծի ծաղով նայող, բայց մնայունն ու հավերժականը պաշտպանող ու քարոզող։ Տաղանդավոր կոմպոզիտորները սիրում էին նրա բանաստեղծությունները, լսում էին դրանց մեղեդին և դարձնում հրաշալի երգեր։ Ինչպես այս մեկը՝ «Մախմուր աղջիկ», երաժշտությունը Խաչատուր Ավետիսյանի, երգում է Էդգար Խաչատրյանը։
Silva Kaputikyani tun thangarani tenoren Rafleta Hajjan. Nach ողջունում եմ ձեզ այս գեղեցիկ եւ ձեզ արժանի պարգեւ ստանալու առիթով։ Միաժամանակ շնորհակալություն եմ հայտնում երկերկոցի անձնակազմին ամեն շաբաթ մեզ տրվող հոգեկան մեծ բավականության համար։ Գրականագետները Կապուտիկյանին համարել են կնոջ ներքին ներքնաշխարը բնութագրող եւ երկող բանաստեղծուհի։ Եվ այդպես է։ Խոսքի զգացողությունը, հարուստ բառապաշարը, նրբերանգությունը Կապուտիկյանին տալիս են հնարավորություն իր բանաստեղծությունները դարձնելու ավելի մասսայական, ավելի հաճելի եւ մեր լսելիքներին ավելի շոշափելի։ Միաժամանակ նաեւ խիստ երաժշտական։ Այդ մասին վկայում են հենց երաժիշտները իրենք, որոնք երբ սկսում են գրել Կապուտիկյանի բանաստեղծություններով երգեր, անմիջապես իրենք զգում են եւ շատ անգամ եմ ես ներկա եղել ու լսել, թե ինչպես են ասում. Սիլվա ջան, հենց կարդում ենք, դեռ միջև վերջը չհասած արդեն երգը ծնվում է։ Իսկ Կապուտիկյանի երգերը ունեն այս արժանիքը նաև այն բանի համար, որտեղ նրանք ծնված են սիրուց եւ կարոտից։ Այս տարի լրանում է Կապուտիկյանի ծննդյան 94 ամյակը։ Մենք շատ շնորհակալ ենք այս հանդիսության կազմակերպման համար, որովհետև մեզ նրա ժամանակակիցներից տեղափոխում է Կապուտիկյանի աշխարը, միաժամանակ մեր մեջ վառ պահում այն հուշերը, այն հիշողությունները, որ մենք ունենք Կապուտիկյանի հետ կապված։ Մենք հպարտանում ենք եւ ուրախանում, որ նրա ժամանակակիցն ենք եղել, որ լսել ենք նրան, լսել ենք այդ մեծ բանաստեղծին, մեծ մարդուն, մեծ հայրենասերին եւ նրա պատգամներով առաջնորդվել։ Տասնամյակներ շարունակ նրա մի պատգամ բանաստեղծությունը մեր սերունդներին տվել է մայրենի լեզվի պաշտամունքը։ Եվ այսօր թանգարան հաճախող ամեն մի աշակերտական կոլեկտիվ թանգարանը շրջելուց հետո, երբ տալիս է իրեն պարտադիր հանդեսը, անպայման նա սկսում եւ ավարտում է օրհներ կդարձած, աղոտ կդարձած խոսքին որդուն բանաստեղծությամբ։ Իսկ Կապուտիկյանը մեզ մեծերիս իր ժողովրդին թողել է մի այլ պատգամ, որ այսօր ավելի հնչեղություն է ստանում։ Սեղմիր ատամդ, դու ամենքի մոտ բացեբաց լալու իրավունք չունես, թեկուզ վիրավոր, թեկուզ արդնակամ զենքերը տալու իրավունք չունես, դու հայ բանաստեղծ, ինչ էլ որ լինի, վերջին զինվորն էր ընկնի թե դաշտում, քո ժողովրդի հավերժությանը չհավատալու իրավունք չունես։ Մեր օրերում մի շատ նորաձև պատկերացում կա սիրո մասին։ Ամեն ոք մյուսների աչքին իբր անզոր չերևալու համար իր պարտքն է համարում պնդել, որ սերը պետք է անպայման փոխադարձ լինի, որ անձնական հպարտությունն ավելի կարևոր է, քան սերը եւ այլն եւ այլն։ Իսկ Սիլվա Կապուտիկյանն այս բանաստեղծությամբ ընդհանեն ասել է այն, ինչը շատերը չեն համարձակվում խոստովանել, իրենք իրենց, բայց լսելով այս երգը, ծածուկ աղոթում են սիրո աստվածներին եւ օրհնում այս տողերը գրողին։ Կարոտի պահին երաժշտությունը Սասուն Պասկևիչյանի, երգում է Արսեն Սաֆարյան։
սպերես դու ինձ նոր բաժանման ճախից անդարձ գնաս նորից միայն արի արի անդարձ գնաս նորից միայն արի արի անդարձ գնաս նորից միայն արի արի Անսեր անսիրտ, թե կուս հեկնող ու բիրտ, թե կուս խայթող ու բիրտ, միայն արի արի, թե կուս խայթող ու բիրտ, միայն արի արի, թե կուս բերես դու ինձ, մի նոր դավի կսկի, գրկից միայն արի արի թեկուս ուրիշ գրկից միայն արի արի թեկուս բերես դու Tekus, orish gerkits, mi ein ari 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 ari, mi ein ari ari. Tekus, orish gerkits, ach mi ein ari ari. Եվ իհարկե ուզում եմ խորին շնորհակալությունս հայտնել մաեստրոյին, Սասուն Պասկևիչյան, շնորհակալ եմ։ Երգահան Սասուն Պասկևիչյան։ Շատ դժվար է երգի ազդեցության ոլորտից դուրս գալը, որովհետև թեկուզ 4 տասնամյակ է անցել, բայց ամեն անգամ լսելուց հիշում եմ այդ պահերը, երբ որ ստեղծվեց երգը։ Գիտեք, այնուամենայնիվ ես ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել մի կնոջ Տիկին Նինային, որը ինձ ծանոթացրեց Տիկին Սիլվայի հետ, Նինա Հարությունյանը, իմ ավագ քրոջ ուսանողական ընկերուհինը, ես խնդրեցի նրան, որ ծանոթացնի, որովհետև իմ ուսանողական տարիներին մենք երբ որ ասմունքում էինք, հատուկ առանձնահատուկ տեղ ուներ Սիլվա Կապուտիկյանի պոեզիան։ Այս երգի մասին ես ուրիշ անգամներել եմ ասել, այս երգի ծնունդի մասին, բոլոր դեպքերում ես երախտապարտ եմ, ոչ միայն այն բանը մա, որ Տիկին Սիլվան կա որպես հայոց մեծագույն բանաստեղծուհիներից մեկը, այլ նաև իմ ստեղծագործության մեջ Տիկին Սիլվայի ստեղծագործությունը, բանաստեղծությունը գտել է իր ուրույն տեղը։ Սիլվա Կապուտիկյանը մի առիթով ասել է, դժբախտ է այն մարդը, որն այլևս ոչինչ չունի կորցնելու։ Բայց բանաստեղծուհին հաշտ էր իր տագնապների հետ, որովհետև սիրում էր այն ամենը, ինչը վախենում էր կորցնել։ Այդ տագնապների կիզակետում էլ հենց ոցավառվում էր այն կրակը, որը կոչվում է իսկական բանաստեղծություն։ Ասում են, թե մոռացել ես, երաժշտությունը Խաչատուր Ավետիսյանի, երգում է Գայան Հովանեսյանը։ Այնպես համբուր, այնպես հանգիստ
ես ուրիշ տներումից քեզ եմ փնտրում կարոտով, ասում են թե մոռացել ես, չեմ հավատում իմ անգի, պարզապես դու հեռացել ես մոտս թողել քոքի. Մինչես կանգնած մոլորում, քեզ աչկերիս մեջ եմ պահում, ուտանում եմ հետստում, ասում են թե ինձ դավել ես, չեմ հավատում իմ անգի, պարզապես դու խարովել ես, ուտանջում ես. Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ կոմպոզիտոր Վլադիլեն Բալյան։ Այս հաղորդման շնորհիվ Կանզինա տարածվել է ողջ աշխարհով բազում երկրներով։ Այսօր հունվարի 20-ը Սիլվա Կապուտիկյանի ծննդյան օրը կտոնվի ողջ աշխարհում։ Եվ դա մեծ առաքինություն է հենց այս ստեղծագործական կազմի։ Սիլվա Կապուտիկյանը տրիբուն էր։ Ես փորձեցի բարարանում նայել, դա հին Հռոմից եկող խոսք է, ականավոր գործիչ, հռետոր։ Թարգմանություն չունի, տրիբուն։ Սիլվա Կապուտիկյանը հայրենասեր, քաղաքացի, ամենայն հայոց բանաստեղծուհի։ Ես նոր էի ընդունվել կոնսերվատորիայի ստեղծագործական բաժին, երբ իմ ղեկավար, ականավոր կոմպոզիտոր Գրիգորի Ղազարյանը ասաց, դե պիտի մի երգ գրենք կամ ռոմանս գրենք։ Երգ գրած արդեն ունեի, որոշեցի ռոմանս, թերթում էի բանաստեղծական գրքույկներ, Սիլվա Կապուտիկյանի ժողովածուն։ Սիրո զգացմունքների նրբագույն խորը
զարմանալի պոետական տողեր։ Այդ օրը ծնվեց իմ առաջին երկու ռոմանսը. Թափարում ենք փողոցներում և սիրտ մի սպասի։ Դրանց հետևեց մի շարք երգեր, ռոմանսներ, 40 տարվա բարեկամական, ստեղծագործական ընկերություն։ Զարմանալի պոետ է Սիլվա Կապուտիկյանը։ Մեկ, նա շնորհակալ է բնությանը, քանզի բնությունը իրեն սեր է պարգևել։ Միայն ապրենք մենք սիրելով, թեկուզ ես քեզ, դու ուրիշի։ Մեկ ուրիշ անգամ սիրտը այրվում է, բայց հպարտ է։ Թող սիրտս լծվի բոց ու կրակով, միայն աչքից մեջ ծուխը չերևա։ Մեկ ուրիշ դեպքում կարոտի պահ, թեկուս ուրիշ գրքից միայն արի, արի։ Երբ Սիլվա Կապուտիկյանի 50-ամյա հոբելանն էր տովում, Մոսկվայում մի ամսագրում տպագրվեցին հետևյալ տողերը. Աշխարում և ոչ մի կին բանաստեղծ այդպեսի տողեր չի գրել, թեկուզ ուրիշ գրքից։ Ես ռոմանսի վրա աշխատելիս զրուցում էի տղամարդկանց հետ և բոլորն ասում են, հազարից մի կին այդ բառերը չի ասի։ Առաջին կին ասեց, նայած ինչ պահ է։ Եվ երբ պատմեցի Սիլվա Կապուտիկյանին այդ մասին, ասաց, որտև երկրորդ վարկյանին նա դուրը չէր բացի։ Դրա համար էլ ես բեռնագրել եմ կարոտի պահին։ Սիլվա Բարունակի Կապուտիկյանը ծնվել է 1919 թվականի հունվարի 20-ին Երևանում, Վանից գաղթած և Երևանում ընտանիք կազմած տարագիրների հարկի տակ։ Հայրը Վանում ճանաչված դաշնակցական գործիչ, ուսուցիչ և խմբագիր Բարունակ Կապուտիկյանը մահացել է դստեր ծննդից 3 ամիս առաջ խոլերիայի համաճարակից։ Ապագա բանաստեղծուին մեծացել է մոր և տատի խնամքի տակ, ունեցել դժվար մանկություն, հիշողություններ ամբարել գաղթականներով բնակեցված իրենց թաղից։ 1937 թվականին գերազանց առաջադիմությամբ ավարտել է Երևանի ցուցադրական, այժմ Նիկոլ Աղբալյանի անվան դպրոցը։ 1933 թվականի դեկտեմբերի 24-ին Պիոներ կանչ թերթում լույս է տեսել նրա առաջին բանաստեղծությունը՝ Պատասխան Թումանյանին վերնագրով։ 1941 թվականին ավարտել է Երևանի պետական համալսարանի բանասիրական ֆակուլտետը։ 1949-ից 50 թվականներին սովորել է Մոսկվայում, ավարտել Գորկու անվան գրականության ինստիտուտի բարձրագույն դասընթացը։ 1941 թվականից դառնում է Հայաստանի գրողների միության անդամ, իսկ 7 տարի անց ընդունվում է ԽՍՀՄ կոմունիստական կուսակցության շարքերը։ 1945 թվականին լույս է տեսնում Օրերի հետ բանաստեղծությունների առաջին ժողովածուն։ Այնուհետև հրատարակում է 60-ից 70 գիրք, բանաստեղծություններ և արձակ՝ հայերեն, ռուսերեն, անգլերեն, վրացերեն, լիտվերեն, ուկրաիներեն, թուրքերեն և այլ լեզուներով։ 1962 թվականից Սիլվա Կապուտիկյանը շրջում է հայաշատ գրեթե բոլոր գաղթօջախներով՝ Լիբանան, Սիրիա, Եգիպտոս, Եթովպիա, Ֆրանսիա, Միացյալ Նահանգներ, Կանադա, Հարավային Ամերիկայի երկրներ, Գերմանիա, Ավստրիա, Իրան, Երուսաղեմ և իր հիշողություններն այդ ամենի մասին ամփոփում ուղեգրություններում, որոնցից բացառիկ են քարավանները դեռ քայլում են և իմ կածանը աշխարհի ճանապարհներին գրքերը, որոնք թարգմանվել են այլ լեզուներով։ Կյանքի վերջին տարիներին Կապուտիկյանը մեծ աշխատանք է կատարում հրապարակագրության ոլորտում։ 1997 թվականին լույս տեսած «Էջեր փակ գզրոցներից» վերնագրով 700 էջանոց գիրքը մի ինքնատիպ հաշվետվություն է դառնում երկրի հասարակական կյանքին բերած իր սեփական մասնակցության մասին։ Կապուտիկյանը պարգևատրվել է բազմաթիվ մեդալներով ու շքանշաններով։ Մեծ բանաստեղծուհին իր մահկանացուն կնքում է 2006 թվականի օգոստոսի 25-ին, և նրա աճյունը ամփոփվում է Երևանի Կոմիտասի անվան Պանթեոնում։
Ժամանակին ականավոր գրականագետ Հրանտ Թամրազյանը ուշագրավ գնահատական է տվել Սիլվա Կապուտիկյանի ստեղծագործությանը։ Նա ունի ստեղծագործական մի երջանկություն, որը վիճակվում է քչերին։ Նրա խիզախ անկեղծ ու գեղեցիկ խոսքը զարմանալի արագությամբ փոխարկվում է հասարակական էներգիայի, ազդում սերունդների մտածողության վրա, մասնակցում մեծ կյանքին։ Այս անմիջական ազդեցությունը եւ հասարակական անծայր լսարանի արձագանքը ստեղծող, մտածող, վաստակած մարդու ստեղծագործական տառապանքի հատուցումն է։ Էլեգիա, երաժշտությունը Ալեքսեյ Հեքիմյանի, երգում են Վարդան Բադալյանը եւ Սուսաննա Պետրոսյանը։ Ծայրի կմահաչ կակաչ լինես, ես նայեմ վարից ու քեզնից կարոտ մնամ, դու խորունգ խորունգ ձորում ինձ կանչող կակաչ լինես, Սիլվա Կապուտիկյանի գրական հիմնադրամի տնորեն Արմենուհի Դեմիրճյան։ Այսօր երգերքուցը հիրավի մեծ նվեր է անում եւ ամենայն հայոց բանաստեղծուհուն եւ մեզ բոլորիս։ Ես ուղղակի հիացած եմ վերջին կատարմամբ եւ կարծում եմ մեր բոլոր երգիչներն էլ արժանին մատուցեցին այսօր, պետք է որ ծափահարենք նրանց։ Երգերքուցը մի աղբյուր է, որից մի անգամ Տիկի Ռաֆլետան ասաց՝ «Ջուր ըմպել
հովանալով շարժվում ենք առաջ։ Օազիս, որտեղ հագեցնում ենք մեր ծարավը, եւ իսկապես սա դարձավ համահայկական մի երևույթ, եւ 13 թիվը փաստորեն բացվում է ամենայն հայոց բանաստեղծուհու երկերի շարանով հունվարի 20։ Սա մոռաց օր կլինի։ Ընդհանրապես հիմնադրամը ամեն տարի նվերներ է մտածում մատուցել բանաստեղծուհու հիշատակին, եւ եթե թվարկեմ, մենք մեր առաջին նվերը սկսել ենք հենց երգերով։ Առաջին երկու ձայնապնակները, որ ստեղծեցինք ռադիոյի օգնությամբ, 13 եւ 18 երգերի շարաններ էին։ Հիմա մենք մտածում ենք, թե ինչպես պետք է գործն առաջ տանենք, որ թիվը ավելի մեծացնենք եւ 101 երգից, որքան ինձ հայտնի է, գոնե կեսը կարողանանք ամփոփել այդ նոր սկավառակի մեջ։ Թանգարանը բարդ երևույթ է։ Իմ հետևում ահավասիկ նստած են թանգարանի աշխատակցուհիները, գեղեցկուհիներ բոլորը։ Ծափարենք նրանց։ Եվ որքան գեղեցիկ են արտաքինով, նույնքան էլ հոգեպես, կարողանում են բոլոր անվեր ծառայել բանաստեղծուհուն, մշակում են նրանց արխիվը, մշակում են թանգարանի բոլոր ցուցանմուշները եւ պատրաստվում ենք դիմավորել 95-ամյակը։ Մենք մի քանի կարևոր գործ դրել ենք սեղանին, հրատարակել ենք քարահատուրյակը։ Մեր Իրանահայ բալերարների աջակցությամբ ստեղծել ենք Սիլվա Կապուտիկյան «Չնաշխարիկ կայքը»։ Ես մի քանի անուններ ունեմ հիշատակելու, իրանահայերը հիմա պետք է որ լսելիս լինեն մեզ. Հարությունյանների ընտանիքը, Իսահուլյանների ընտանիքը, պարոն Թամրազ Հովսեփյանը, մի քանի լուրջ կազմակերպություններ, որոնք այս տարի Թեհրանում «Չնաշխարիկ» երեկո կազմակերպեցին եւ հիմք դրեցին մանկական գրքի հրատարակությանը, որին մենք մոտենում ենք ամենայն պատասխանատվությամբ։ Մինչև մրցույթում շահող չունեցանք նկարազարդման տեսակետից, գիրքը որոշեցինք չտպագրել։ Այժմ գիրքը նկարազարդվում է եւ մի քանի ամիս անց մեր մանուկները հրաշալի նկարազարդված գիրք կունենան փոքրիկ ալա, ականջալա, վերնագրով։ Գնում ենք դեպի Կապուտիկյանի 95-ամյակին ընդառաջ եւ 94-ի մուտքը դրվել է առավել գեղեցիկ ձևով։ Շնորհակալություն երկերկոցին։ Մեր օրերի ականավոր գրող Պերճ Ժեյթունցյանի կարծիքով Կապուտիկյանը հիմնականում հուզական շեշտի բանաստեղծ է։ Բայց ի՞նչ բան է հույզն ինքնին, արդյոք կա վերացական հույզ, ընդհանրապես ուրախություն եւ տխրություն։ Թե այդ ուրախությունն ու տխրությունը հետևանքն են որոշակի առիթների ու պատճառների։ Լսենք այս երգը եւ գուցե բանաստեղծուհու խոսքերի մեջ գտնենք նաեւ մեր ուրախության ու տխրության առիթներն ու պատճառները։ Մի լացացնի երաժշտությունը Վաչե Հովսեփյանի, երգում է Ալիկ Գյունաշյանը։ Շատ եմ լացել սիրելիս, դու մի քարացիր, բաղ եմ այդպես ու գորը, սիրտը շատ է, լեցված եղել Վերկերո սպիներից է կարծրած է սիրելի, օգնել է մի ես ցավո դադավո սերերի ամենքի դա Սիրտս բացած աշկած Քար է եղել նրան շեկեղ կրծքի դա Իսկ ես հավա սիրտեմ կրծել Իսկ ես
սիրտեմ կարացել սիրելի Բանաստեղծ Կորյուն Առաքելյան։ Նախ ես ուզում եմ միանալ այն շնորհավորանքին, որը վերաբերվում էր այս ստեղծագործական կոլեկտիվին շնորհագրով պարգևատրելուն։ Այդ պարգևատրումը, այդ շնորհագիրը գտավ իր իրական տիրոջը, քանի որ այստեղ աշխատում են հանրությանը հայտնի շատ տաղանդավոր մարդիկ, ես չեմ ուզում նրանց անունները տալ, որովհետև դրանք հանրությանը ծանոթ են։ Ես ինձ գնահատված եմ զգում, որ մասնակցում եմ այս հաղորդմանը, մանավանդ, որ Սիլվա Կապուտիկյանի հետ տարիներ շարունակ եղել եմ և շարունակում եմ լինել շատ լավ բարեկամ։ Ես գնահատում եմ մեր ժամանակակից բոլոր այն երգահաններին, որոնք ձեռք մեկնեցին Սիլվա Կապուտիկյանի պոեզիային, որովհետև Սիլվա Կապուտիկյանի պոեզիայի մեջ կա հենց ինքը երգը, երաժշտությունը։ Միայն մեր երգահաններին մնում էր ընտրել այդ երգը, գտնել այդ երգը, լսել այդ երգը, մի քիչ ավելի դարձնել լսելի և ուղել մեր ժողովրդին։ Ես մի քանի տարի շարունակ մասնակցել եմ քանդակի սիմպոզիումին և այդտեղ դա միջազգային սիմպոզիումներ էին, և քանդակագործների մեջ կար մեկը, որը որ 40 օր, երբ որ տրվում էր այդ քանդակի ստեղծմանը, նա մի 20-25 օր փնտրում էր քարը, թե ինչի վրա պետք է ինքը քանդակի։ Այսինքն նա չէր ուզում քարը դարձնել իրենը, քարը ենթարկել իր թեմային։ Նոր մի 15-20 օր նա քանդակում էր, և այստեղ ճիշտ էր այն գնահատականը, որ իսկական մեծ քանդակագործները քարից հեռացնում են ավելորդ մասերը միայն, որպեսզի նրան ենթարկեն նրան
հաղորդեն իրենց միտքը, իրենց գաղափարը։ Սիլվա Կապուտիկյանը այդ բանաստեղծներից էր եւ բարեբախտաբար եւ այդպեսի արվեստագետներ էին այն երգահանները, որոնք ձերք էին մեկնում եւ վերցնում էին որպես տեքստ Սիլվա Կապուտիկյանի խոսքերը։ Այստեղ բախտ ունենք տեսնելու մեր երկու տաղանդաշատ երգահաններին, որոնք ներկա են այս հաղորդմանը, եւ ես խնդրում եմ, որ ծափարենք շնորհակալություն այս երեկոյի համար, շնորհակալություն նրա համար, որ այս ամբողջ երեկոն նվիրվելու է Սիլվա Կապուտիկյանին։ 1992 թվականին մամուլին տված իր հարցազրույցում Սիլվա Կապուտիկյանն ահա թե ինչ է ասել Երևանի մասին. Մեր ժողովուրդը որբերի սերունդ է, որը 18-20 թվականներին լցրել է Երևանն ու Հայաստանը, իր զրկանքներով, երիտասարդության գնով կառուցել է հայրենիքը։ Ճիշտ է, թերություններով, բացերով, բայց ստեղծել է այդ հայրենիքը։ Եվ եթե հիմա ժխտում են ինչ-որ տակ գլուխներ այդ հայրենիքի կերտման գեղեցկությունը, նշանակում է ժխտում են այդ սերունդների զոհողությունները, վիրավորում են նրանց, զրկում նրանց ծերության օրերին իրենց անցյալ կյանքով ստեղծածով մխիթարվելու երջանկությունից։ Դա մարդասիրական չէ։ Կարծում եմ, այս ամենը կանցնի, ամեն ինչ իր տեղը կընկնի։ Եվ մեր նոր Հայաստանը, որը բարձրացել է անցյալի հիմքի վրա, ավելի կծաղկի, ավելի ազատ, անկախ պայմաններում և սերունդները կհաշտվեն իրար հետ։ Իմ Երևան երաժշտությունը Վաղարշակ Կոտոյանի, երգում են Ռադիկ Գաբրիելյանը և Սոֆիա Սայեդյանը։ Thank you.
Տիկին Ռաֆլետա Կապուտիկյանը շատ էր սիրում եւ կապված էր երկեր երաժշտության հետ։ Նա իր ազատ ժամերին, եթե ունենում էր իհարկե այդպիսի ժամ, նա անպայման երգում էր ինքն իր համար։ Եվ հետաքրքիր է, որ այդ երգերը լինում էին վանա երգեր անպայման, եւ հավաքույտների ժամանակ նա հաճախ կատարում էր «Վարդն իմ բացվե» վանի այդ երգը, իսկ մյուս մեծ վանեցի Վարազդատ Հարությունյանի հետ նրանք կատարում էին «Անպայման Դլեյամանը», եւ այս Դլեյամանը այնպիսի կատարում էր, որ ցույց էր տալիս հող ու ջրից կարոտ մնացած վանեցիների արյան կանչին հետ կապված ողբը, այս երկու վանեցիների ողբը իրենց հայրենիքը կորցրած, իրենց հող ու ջուրը կորցրած ին համար։ Սիլվան տանը հիմնականում կատարում էր իր բանաստեղծությունների հիման վրա գրված երգերը և մեկ-մեկ էլ նվագում էր դաշնամուրով։ 20 տարի շարունակ նա չէր նվագել, չէր մոտեցել դաշնավորին։ Իհարկե երաժշտական կրթություն չուներ, բայց սլուխով նվագում էր։ Եվ ես չեմ կարող մոռանալ, որ այն վերջին օրը, որ նա տանից պետք է դուրս գար եւ գնալ գյուղ, չգիտես ինչու 20 տարի հետո մոտեցավ դաշնամուրին եւ սկսեց նվագել։ Ու սկսեց զայնացնել կամաց երգել դաշնամուրի հետ։ Ես մի առիթ ունեմ խիստ հպարտանալու եւ ուրախանալու։ Վերջերս մի քանի ամիս առաջ թանգարան եկավ, կարծում եմ բոլորդ էլ նույն համոզմունքին եք, շատ բան իմաց, շատ խելացի մի անձնավորություն, Դանել երաժիշտը։ Մենք երկար զրուցեցինք իրար հետ եւ պարզվեց, որ ոչ թե նա բան իմաց խելացի է միայն, այլ Կապուտիկյանի երկրպագուներից մեկը։ Եվ նա իր խոսքի մեջ այսպիսի մի բան ասաց, որը ես չեմ կարող մոռանալ։ Նա ասաց, որ Կապուտիկյանի բանաստեղծություններում շարականներ կան։ Եվ ես համոզված եմ, որ այդ շարականները մի օր հնչեղություն պետք է ստանան։ Ես իհարկե մեծ հպարտություն եւ երջանկություն ապրեցի եւ Աստծուն անընդհատ խնդրեցի, որ ես այդ շարականների լսողը լինեմ նաև, բախտ ունենամ լսելու։ Չեմ ուզում երկարացնել, հաճախ Կապուտիկյանը երաժիշտների հետ գործնական համագործակցության էր անցնում, այդպիսի մի երգ ծնվել է այնպես անփույթ, այնպես հանգիստ երգը, որը Հովհաննես Բադալյանի և Խաչիկ Ավետիսյանի մասնակցությամբ է, և թանգարանը ունի այսօր այդ ձայնագրությունը, որը շատ գեղեցիկ է և շատ հաճելի։ Ես շնորհակալություն եմ հայտնում այս կոլեկտիվին, երկ-երկոցի ողջ անձնակազմին, կատարողներին, սիրելի երաժիշտներին, ինչպես նաև Խորեն ջան ձեզ, այս գեղեցիկ հանդիսությունը կազմակերպելու համար։ Թույլ տվեք օգտվել առիթից և իմ խորին շնորհակալությունը հայտնել այն երաժիշտներին, որոնք ձեռք են մեկնել Կապուտիկյանի ստեղծագործություններից և ստեղծել Կապուտիկյանի երգերը, որոնք այսօր դարձել են ժողովրդի սեփականությունը և երգվում են ժողովրդական տոների, արարողությունների ժամանակ։ Հոգնատանջ մարդը, երբ տուն է մտնում, լսում է Կապուտիկյանի երգը ռադիոյն դնչով, նա մոռանում է իր հոգնածությունը, ուղվում և առաջանում է դեպի այդ ձայնը, սկսում լռել այն ձայնակցել, ապա բարձրաձայն, և դա իրոք ցույց է տալիս Կապուտիկյանի երգի երաժշտականությունը։ Շնորհակալություն ձեզ։ Իսկական բանաստեղծների ստեղծագործական ժառանգությունն ավելի ամբողջական և ընկալելի է դառնում, երբ կարդում ես մեծերի կարծիքը նրանց մասին։ Ահա թե ինչպես է գնահատել Սիլվա Կապուտիկյանի պոեզիան Ավետիք Իսահակյանը. «Չլիներ ծովը, երկնքի պատկերը երկրի վրա չէր լինի»։
չլիներ քո պոեզիան, շատ խավար կլիներ մեր երկիրը։ Ապրիր, ստեղծիր, եղիր հավատարիմ մեր ժողովրդի իղձերին։ Սրտի բոլոր ջերմությամբ Ավետիք Իսահակյան։ Իսկ սա Համոսայանի խոսքն է բանաստեղծուհու մասին։ Թերևս մեզանից ոչ ոք չի կարողացել իր ստեղծագործության մեջ այնպես զուգակցել միտքն ու զգացմունքը, ավանդականն ու ժամանակակիցը, ազգային ձևն ու մարդկային խորքը, եղերգականն ու մարտականը, գիտակցված պրոզայիզմն ու ճախրող բանաստեղծականը, ինչպես Կապուտիկյանը։ Ուշագրավ է նաև Վահագն Դավթյանի կարծիքը. «Թող այն տպավորությունը չստեղծվի, թե խոսելով Կապուտիկյանի հատկապես սիրային բանաստեղծությունների մասին, ուզում եմ ինչ-որ չափով նվազեցնել նրա հիանալի հայերգության արժեքն ու նշանակությունը»։ Քավլիցի։ Բայց եթե այդ թեմաներով գրած նրա գործերում նա թեև ոչ շատ, բայց այն ու ամենայնիվ մի քանի մրցակից ունի իր ժամանակակիցների մեջ, ապա կանացի հոգեբանական գաղտնարաններին մերձենալիս, հայ պոեզիայում առայժմ անմրցակից է, և հենց այդ պատճառով էլ ի սկզբանե մինչև օրս Կապուտիկյանը հայ ամենամեծ բանաստեղծուհին է։ Մեծ գիտնական և մտածող Գրիգոր Գուրզադյանն էլ այսպես է գրել նրա մասին. «Ինչ իմանայի, որ կլինեմ ժամանակակիցը մեր խոշորագույն բանաստեղծուհու, Սիլվա Կապուտիկյանի, կառնչվեմ նրա հետ, կտեսնեմ նրա խելացի հայացքը, բարի ժպիտը, արմարդն ու աշխարհն ունեցած նրա անսահման գորովը»։ Սիլվան եղավ բարձրագույն չափը հայ բանաստեղծուհու, թառաչանքն ու կորուստը հայ աղջկա, նրա սիրո պոեզիան հավերժ է։ Եվ վերջում Մարտիրոս Սարյանի կարծիքը բանաստեղծուհու մասին. «Նա մեր հանճարեղ ժողովրդի զավակն է, ամբողջովին ծնված մեր հողից, ծնված մեր արմատներից, մեր տանջանքներից ու ուրախություններից, այն ժողովրդի, որը երբեք չի տիրել, չի տրորել, այլ միշտ տրորված լինելով շարունակել է շտկել Իրանը, բարձրացնել գլուխը և նորից նայել արևին, նորից ստեղծել և բարձր պահել մեծ ժողովրդի անունը, նրա իդեալները, նրա արդար դատի իրավունքը»։ Ահա այսպես է ընկալվել և այսպիսին է եղել այդ զարմանալի տաղանդը՝ մարդն ու քաղաքացին, մեր մշտահունչ, մեր սիրելի Սիլվա Կապուտիկյանը։ Մի անգամ Սիլվա Կապուտիկյանին թղթակիցը հարցնում է. «Տիկին Սիլվա, ինչքան կցանկանայիք վաստակել, որ բավարարված լինեիք»։ Բանաստեղծուհին իրեն բնորոշ իմաստուն սրամտությամբ պատասխանում է. «Այնքան, որքան վաստակում եմ հարևաններիս կարծիքով»։ Նրա մեղմ հումորներում ինքնավստահությունը պատահական չէին, նա լավ գիտեր, որ կյանքում ինքը վաստակել է ամենակարևորը՝ ժողովրդի սերը, և նրա շատ երգեր ընկալվում էին և այսօր էլ ընկալվում են որպես ժողովրդական։ Եվ այսպես Մաշինեն եկավ, երգում է Եվա Թաշչյանը։ Ակներ ման արյա ոճան
Եկեք ծափարենք մեր երաժիշտներին. Արշակ Սահակյան. Նորայր Ավետիսյան. Եվ TV Band Գեղարուստական ղեկավար Արթուր Հակոբյան. Վլադիլեն Բալյան. Ես կցանկանայի երկու փաստի մասին պատմել ձեզ, քանզի 40 տարվա ստեղծագործական բարեկամությունը, հանդիպումները անմոռաց են. Օրերից մեկ օր ասացի Տիկին Սիլվային, գուցե փորձենք մի կամերային օպերա ստեղծել. Կնոջ սիրո զգացմունքները ուրիշ են, տղամարդունը ուրիշ, կնոջը ձեր պոեզիայով, իսկ տղամարդունը որևէ մի հայ բանաստեղծի, ասած Վահան Տերյան. Եվ Երվանդ Խանզանչյանը ստեղծեց մի պոետական ներկայացում, որտեղ բեմական մարմնավորմամբ հնչում էր բարձր պոեզիան, Տերյան, Սիլվա Կապոտիկյան. Բայց այդ ներկայացումը մի մասունք ուներ, հնչում է այնտեղ Սիլվա Կապոտիկյանի կենդանի ձայնը. Ամենայն հայոց բանաստեղծուհին արտասանում է երկ երկոցը. Ինձ շատ բան տվեց բախտը աշխարում, միայն չտվեց երջանիկ մի սեր. Լավագույն բաները ծնվում են արցունքից, այսինքն բարձր խորը տարապանքն է, որ սնում է իսկական արվեստը, երկը, երաժշտությունը, նկարչությունը։ Հենց այդ մասին է իմ երկ երկոց բանաստեղծության հետևյալ տողերը։ Ինչ շատ բան տվեց բախտ աշխարում, միայն չտվեց երջանիկ մի սեր, չտվեց, որ ես հոգով անդադրում, դեր տենչամ փնտրեմ, չգտնեմ ես դեր, չտվեց, որ միշտ ազնիվ մի կարոտ, մեղեդու նման թրթրա իմ մեջ, որ ինձ հետ զարթնի ամեն առավոտ, ինչ որ մի տագնապ անհասի մի տենչ, չտվեց, որ ես միայն չլցվեմ խուլ երջանկությամբ անընտել ցավին, չլացող աչքի արցունքը տեսնեմ, լսեմ խոսքերը չասված տակավին, որ բյուր քույրերիս խռով կնանհատնում, զգամի մարյամբ էյությամբ իմ ողջ, որ մի էջ հայոց երկի մատյանում, լցվի հավերժվող հառաչով կնոջ։ Մեկ ուրիշ անգամ ասացի, վաղուց մի երկ չեն գրել, երկի բարի անսամբլի արվեստը, գիտեմ, Թաթուլ Ալթունյանի արվեստը դուք երկրպակում էիք, գուցե մի այնպեսի երկ գրենք, որ զգացվի անձրևից հետո հողի բուրմունքը, գաղափարը դուր եկավ, և Տիկին Սիլվան մեկի փոխարեն ստեղծեց 8 բանաստեղծություն. Այնտեղ այսպիսի մի տողեր կային, ճամփա բացեք, հարսն է ելել պարելու, 10 մատին, 10 մատանի շարելու, սա արդեն երկ էր, երաժշտություն էր, մնում էր լսվել, անմոռաց են այդ հանդիպումները, արվեստագետի պարտս եմ համարում խոսքս ասել այս հաղորդաշարի մասին. Ես իմացա, որ փետրվար ամսին կլրանա 3-րդ տարին. Հիշում եմ, որ անցյալ տարի էր, երբ ասացին 100 հաղորդում. Ես հաշվեցի, ուրեմն 100 հաղորդում, ուրեմն առնվազն 1000 երգ. Իսկ եթե հաշվենք, որ երբեմն ոչ թե 10, այլ 12, 13 երգ, և երբ այդ հաղորդաշարը գնում է շաբաթական 3 անգամ,
ուրեմն մոտ 5000 անգամ մեր ժողովուրդը եւ աշխարհիս երաշտասերները հայրենիքի կարոտով լսում են երկերկոց։ Ես փորձել եմ զրուցել թե վարորդի հետ, թե գրքավաճառի հետ, թե մեր հարևանի հետ, թե նույնիսկ արտասահմանցու, լսում եք երկերկոց, ինչ եք ասում, անհամբեր սպասում ենք, երբ պիտի կիրագին կա։ Երկը ժողովրդի պոետական հանճարեղ կենսագրությունն է։ Եվ Սիլվա Կապոտիկյանը ունի մի այսպիսի զարմանալի տողեր. Երկը, մեր երկը, հայրենի հող է, տանիք ու լույս է նա մեր հոգուն։ Դրա համար էլ նրա չորս տողը մեր հայոց լեզվում կոչվում է տուն։ 5000 անգամ մարդիկ վերադառնում են տուն, հատկապես արտասահմանում, որտեղ կա կարոտ և թախիծ։ Ես պիտի շնորհակալությունս հայտնեմ այս ստեղծագործական կազմին։ Աննան պրոֆեսիոնալ երաժիշտ է, բայց ինձ զարմացրեց որպես կազմակերպիչ, հմուտ իմպրեսարիո, խստապահանջ և խիստ հետևող յուրաքանչյուր համարին, կատարողին, նրա ծրագրին։ Ստեղծագործական կազմը, դա հիանալի երաժիշտներ են, ես բարձրաձայն ասում եմ, հիանալի երաժիշտներ են, նրանք պարտ չեն կատարում, նրանք ապրում են, նրանք ստեղծագործում են, և այդ համույթը ղեկավարում է մի փայլուն երաժիշտ, Արտուրը։ Ես կուզեի նշել և սցենարիստին, և ռեժիսորին, և օպերատորին։ Հաղորդաշարը պատմում է և անցած, գնացած օրերի մասին, յուրաքանչյուր երգչի մասին։ Սա մի զարմանալի հաղորդաշար է, որը մեզ վերադարձնում է թե մեր երիտասարդությունը, թե հրճվել այն հաջողություններով, որոնք այսօր երբեմն առկա են։ Շնորհակալություն այս կոլեկտիվին իրենց հայրենանվեր աշխատանքի համար։ Ես պիտի անպայման խորենի մասին էլ ասեմ, ուշի ուշով հետևում եմ, խորենը համերգ չի վարում, նա դերասան է, ես նայում եմ նրա աչքերին, ելույթը, զրուցողը, խոսողը դուր է գալիս, խորենի աչքերը ժպտում են, մեկ էլ լրջանում են, մեկ էլ սպասում են, որտև դերասան է, ապրես խորեն։ Սիլվա Կապուտիկյանը քաջ մարդ էր, քաջ էր ոչ միայն որպես քաղաքացի, որ որևէ հանրային ցավ ու հոգսի պահին միշտ առաջին գծում էր, այլև քաջ էր որպես բանաստեղծ, նա չէր վախենում բաց ու շիտակ խոսքից և այդ խոսքն ասելուց։ Նրա բառն իր ծայրահեղ անմիջականությամբ կարող էր նույնիսկ ցնցել շատերի կոկիկ ճաշակն ու հարվածել նրանց կարծրատիպերին։ Իդեմս բանաստեղծուհու իր ողջ հասակով ընթերցողի առջև կանգնեց հայկինը, բայց բոլորովին նոր կերպարով, ապրող, կենթանի, կասկածող, սիրող, ընդվզող և երազող։ Այդ նորից դու ես եղել երաժշտությունը Սասուն Պասկևիչյանի, երգում է Հայկուհի Բաբախանյանը։ Առաջին սերուգանձ է, այդ
noriți tu, tu ești iere. Temekin sirtem batzen, ait noriți tu. Armenuhi Demirchyan. Այսքան բազմազան երկերի ընդդրումը ինձ թույլ է տալիս մեկ անգամ եւս երախտագիտությունը ցղելու մեծ ընբանաստեղծուհուն, որ ինչպես ինքներ ասում, լսեցինք հայոց լեզվի եւ մարմունջի աղոթքը
Եվ Հայկյանն է դի շրինդը շարաչը։ Ես կարծում եմ ինչպես Սարցալերը, որ ընդամենը 1/7-ով է երևում ջրի երեսին, իսկ 7 անգամ ավելի ջրի տակ է, այնպես էլ հայոց հանճարը, հանճարները մի սերնդի անելիքով չեն սպառվում, մի սերնդի ջանքը շատ քիչ է հասկանալու, գնահատելու և արծարծելու նրանց մեծությունը։ Ամբողջ Ռուսաստանը հիացած էր ժամանակի Ռուսաստանի սիրային պոեզիայով։ Ասում են երիտասարդ աղջիկ չի կար, որ բարձի տակ նրա գիրքը չունենար։ Ես ինքս բախտ եմ ունեցել հանդիպելու շատ շատերին, բայց այն, որ կհանդիպեի մի զույգի 12,000 մետր բարձրության վրա ինքնաթիռում, դա վեր էր բոլոր երևակայություններից։ Հրեա մի զույգ, ես անում եմ նրանց ցույց տալու թանգարանի ուղեցույցը, կաթվածահար ցատկում են եւ ասում Սիլվա Կապուտիկյանն է, ես զարմանում եմ, դուք ճանաչում եք, ասում են ինչպես թե, ուզում եք հիմա 20 հատ բանաստեղծություն ասենք։ Եվ ամուսինը ոգևորված ասում է, այնքան Աննան այնքան է ականջիս տակ մրմնջացել, որ ես էլ իր հետ բոլորը անգիր գիտեմ։ Սկսում են արտասանել միասին ռուսերենով «դու հեռացալը», ես իրենց հետ արտասանում եմ հայերենով։ Այսպեսի ցնցող պատմություն մեկը չէ, երկուսը չէ, ամբողջ ազգն է ականատես լինում։ Ես ուզում եմ հիշել Համոսահյանի խոսքը, ասում է, մեր խեղճ հայ պոետները Ռուսաստանի որ հեռավոր անկյունն էլ գնային, Սիբիրի որ քաղաքն էլ գնային, նախ հարցնում էին, ինչպես է Սիլվա Կապուտիկյանը, հետո անդրադառնում էին մեզ տղամարդկանց։ Թող հավերժ լինի Սիլվա Կապուտիկյանի ուղին, թող հավերժ լինի նրա անցնելիք ճանապարհը, աստղերով անցնելիք ճանապարհը, որը մեր ժողովրդի համար եղել և լինելու է հավետ։ Շնորհակալություն։ Սասուն Պասկևիչյան։ Նախ իրոք շնորհակալությունս Հայկուհուն, որը կարողացավ այդ իրոք բարդ բանաստեղծությունը ներկայացնել, իմ կարծիքով ոչ վատքան պոետն է գրել։ Շատ հաճելի է, շնորհակալություն Հայկուհին։ Կուզեի այս երգի մասին պատմել մի դեպք։ Արդեն ասեցի, որ մենք նաև մտերմական կապերի մեջ էինք, ես եղել եմ Տիկին Սիլվայն ստանը, Տիկին Սիլվան մի քանի անգամ մեր տոնն եղել, և երբ որ առաջի բանաստեղծությունը երգի վերածեցի կարոտի պահին, սա երկրորդ բանաստեղծությունն էր, այդ նորից դու ես եղել, և ինձ բախտ էր վիճակվել երգը ստեղծել բանաստեղծուհու հետ համատեղ։ Ուստի երբ որ արդեն վերջացրել էի գրեթե երգը, խնդրեցի, որ ունկնդրի ինձ։ Երբ որ գնացինք ու ես կատարեցի առաջի անգամ այդ երգը, Տիկին Սիլվան առաջարկեց փոփոխություն կատարել բառերի մեջ։ Երկրորդ տան մեջ, որ ասում է, ու որոնել եմ այնքան ու գտել եմ ուրիշին, ախ ինձ միայն թվացել այդ նորից դու ես եղել, տեքստում գրված է, անձրևի պես տծվել ես կյանքիս ծարավ հողերում, թե ծիլ ու ծող ես դարձել, այդ նորից դու ես եղել, ասես երկի մեջ ծծվել բառը չի գնա, ծծծծծբան, ասես պետք է փոխեմ այդ բառը, և ինքը փոխեց, անձրևի պես մերվել ես կյանքիս ծարավ հողերում, և այլ շարունակություն այդպես։ Եվ սարնը ուզեցի ասել, որքան ճիշտ է, երբ որ երկահանն ու բանաստեղծը համատեղ են աշխատում երկի վրա։ Ես կարող եմ նաև ուրիշ օրինակներ բերել, որ մենք միասին մտածել էինք։ 1980 թվականին իմ Ամերիկա մեկնելուց մի քանի ամիս առաջ ես անդրադարձա Տիկին Սիլվայի մեկ այլ բանաստեղծության, Արարատ, աչքենք բացել, ու դու մեր դեմ եղել ես կաս Արարատ, բայց ամեն օր մեզնից հեռու, մեզնից անհաս Արարատ, և այլ։ Եվ զանգ տվեցի Տիկին Սիլվային, ասեցի, Տիկին Սիլվա, ես Արարատ բանաստեղծությունը երգի եմ վերածել, ուզում եմ, որ ցույց տամ ձեզ։ Ասեց, ես թույլ չեմ տալիս։ Ասեցի, ինչու՞։ Ասեց, որովհետև գնում ես Ֆրանսիա։ Ասեցի, բայց Տիկին Սիլվա, ես Ֆրանսիա չեմ գնում։ Հա, Բալիկ ջան, բայց շատ ուրախ եմ, դու ինչպես իրավունք չունես գնալու հայրենիքից, բոլորը քեզ սիրում են, դու այդքան լավ երկեր ունես, հիմա իհարկե կարող ես այդ երկը, ասի ես ճիշտ ասած Ամերիկա եմ գնում, ասեց ավելի վատ, թույլ չեմ տալիս։
Եվ ինչևից է, այդ երկը ուրեմն ավարտվեց, բայց արդեն ես ժամանակ ունեի, որ ձայնագրեի, բայց 1982 թվականին Լոս Անջելեսում մի հրաշք ստեղծագործող մեր կոմպոզիտոր Արմեն Մանդակունյանի նվագախմբով, տափարենք Արմեն Մանդակունյանին, այդ երկը կատարվեց, այնուհետև 1994 թվականին Տիկին Սիլվան, կարծիքի 94 թվականին, չէ՞, 75-ամյակը, որ նշեցինք Լոս Անջելեսում, Տիկին Սիլվան եկել էր Լոս Անջելես և այնտեղ մեծ դահլիճում նշվեց իր այդ 75-ամյակը, և վերջում, երբ որ ավարտվեց, ես նկարահանում էի, այդ ամբողջ միջոցառում ես նկարահանել եմ, որը խոսք եմ տվել, որ նվիրեմ Տիկին Սիլվայի թանգարանին, բայց առաջում, բայց խոսում ենս կատարեմ։ Ինչևից է, երբ որ այդ հաղորդ միջոցառումը ավարտվեց, Տիկին Սիլվան ավարտեց իր խոսքը, ես մոտեցա իրեն, ինքը շատ ջերմ մոտեցավ ինձ, ասեց Սասուն ջան, ինչ որ ասել եմ 80 թվականին այդ խոսքերը ետ եմ վերցնում, որովհետև ես իմացա, որ դուք այստեղ ինչպիսի գործ եք կատարում հայրենասիրական ազգապահպան, ուստին ներում եմ քեզ, որովհետև դու էլ այստեղ անում ես այն, ինչ որ կարող ես։ Ինչևից է, Տիկին Սիլվայի հետ կապված են բազմաթիվ դեպքեր, ես հատկապես կուզեի նշել նրա հումորը, շատ հետաքրքիր էր, և տարբեր միջոցառումների ժամանակ այնպիսի բաներ էր պատմում, որ ամբողջ շրջապատը հիացմունքի մեջ է։ Ուզում եմ իմ հիացմունքը հայտնել, որ ժողովուրդը իր խոսքն ասեց, ու երկ երկոցը դա իրոք լավագույն հաղորդաշարն է, և սա ինքնանպատակ հաղորդում չէ, բարեբախտաբար թե դժբախտաբար ներկայումս տարբեր հերոստակայանները լիքն են այսպես կոչված երաժշտական ծրագրերով, բայց ոչ մեկը համատել չի կարելի երկերքոց հետ, տաստված բոլոր երաժիշտերն էլ տոնեն այս երկերքոցի 5000-րդ հաղորդումը։ Կան երկեր, որոնց առաջին նոտաները հնչելուն պես մարդկանց դեմքին ժպիտ է հայտնվում, մի հին թախծոտ ժպիտ, որ ավելին է ասում, քան կասեր որևէ ծավալուն երաժշտագիտական վերլուծություն։ Համարձակվենք հայտարարել, որ այս երգը բոլորն են սիրում, թե աչերս քեզ որոնեն, երաժշտությունը Լևոն Սևանը, երգում է Արմեն Դանիելյանը։ Թե աչերս քեզ որոնեն, ես կպակեմ մութ կոպերով, որ աշխարում քեզ չտեսնեմ, որ աշխարում քեզ չտեսնեմ, տեղըդ լեզուս անունատա, ես կսեղմեմ ատաններով, որ անունիսկ չշշնչա, որ հնչույնիսկ չշշնչա, բայց եպ սիրծ, սիրծ է ուզում, ձայնելու կենց տեսնել իր դեմ, ինչով պակեն սրտիս լեզում, սրտիս աչկն ինչով մուտ կա ոպերով,
որ աշխարում քեզ չտեսնեմ, որ աշխարում քեզ չտեսնեմ, թղթ լեզուս անունդ տա, ես կսեղմեմ ադամներով, որ անունիս չշշնջա, որ հնչույնիս չշշնջա, բայց եպ սիրց, սիրց է ուզում, ծայինելու կենց տեսնել իր դեմ, ինչով պակեն սրդիս լեզում, սրդիս աչկն ինչով պակեն, թե աչերս Kes voronne Կորյուն Արաքելյան Այսօր քանի որ հնչեցին Սիլվա Կապտիկյանի այդ լիրիկական չքնախ սիրային լիրիկական բանաստեղծությունները Ես կարծում եմ, որ միայն մեծ սեր ունեցող պոետը կարող էր դժգոհ լինել այնքանից, ինչքան որ իրեն տրված է։ Սիլվա Կապուտիկյանը շատ ակտիվ սեղանակից էր, սիրում էր, հարգում էր սեղանի բոլոր օրենքները, նաև շատ լավ սեղանի ղեկավար և հաճախ են կազմակերպում նրա տանը երեկոներ, սեղաններ, որ բացվում էին սեղաններ, որին մասնակցում էին մեր հանրապետության լավագույն մտավորականները։ Ես մի դեպք հիշեմ, երբ որ Սվետլանա Խանոմյանի ասպունքող, Սվետլանա Խանոմյանի տանը հերթական միջոցառումն էր, և երբ որ Սիլվա Կապուտիկյանին հաճելի էր այդ միջավայրը, նա սկսում էր երգել, սկսում էր արտասանել և տրամադրում էր, որ բոլորը ակտիվ մասնակցեն, Եվ նա արտասանեց իր բանաստեղծություններից եւ այնտեղ հավաքվածներից եւ մի բանաստեղծություն արտասանեցի ես իմ գրած բանաստեղծություններից մեկ էլ թեքվեց դեպի ինձ եւ ասեց Կորյուն ասեց շատ լավ բանաստեղծություններ բայց միտեղ ոնց որ ոդկը ջարդվում էր բանաստեղծության ոնց որ ոդկը տեղում չէր ես գիտեի որ Սիլվա Կապտիկյանը գերազանց է թերապետում տաղաչապությանը բայց հետարկության համար սկսեցի վիճել նրա հետ, երկար վիճեցինք և ինքը նայեց ինձ ասաց ես քո աչքերից արդեն հասկացա, որ դու ընդունեցիր իմ ասացը, այս դեպքում արի միասին նկարվենք, և մենք միասին նկարվեցինք շատ ժպտերես, և այդ նկարը գեղեցիկ ես տեղադրեցի, դրեցի իմ ղողանջ հուսով բանաստեղծությունների գրքի մեջ։ Ես բախտ եմ ունեցել աշխատել մեր ժամանակակից երգահաններից մեկ երկուսի հետ ես հիշում եմ մի երգ երբ որ ծնվեց Սասուն Պասկևիչյանի հետ մայրի բանաստեղծությունների տեսքով եւ ես տեսնում եի թե ինչ ապրումների մեջ է իրոք հեղինակը երգահանը երբ որ գործ ունի բանաստեղծության հետ ամեն մի տող, ամեն մի ստորակետ, ամեն մի կետադրական նշան մի տեղի չարժելու համար, կարևորությունը գնահատելու դեպքում, նույնիսկ գիշերվա ժամին կարող էինք զանգել իրար և դա արդյունք եղավ այն, որ մի գեղեցիկ երկ ստացվեց։ Եվ ես կարծում եմ, որ այս հաղորդումը, երբ որ ասվեց, որ սա երաժշտական հաղորդում է, ես այնքան էլ կոմ չեմ դրան, որովհետև սա մշակութային շատ լուրջ հաղորդում է, որտեղ միայն երգեր չեն հնչում, այլ հնչում են հրաշալի բանաստեղծություններ, հնչում են ժողովրդական բանուխոս, հնչում են մեր ժամանակակից և մեր դասական պոետների գործերը։ Ես կարծում եմ, որ Սիլվա Կապուտիկյանի ճանապարհը շարունակվում է և անկասկած մենք պետք է մասնակցենք նրա հարյուրամյակին, պայծառ հարյուրամյակին և այնուհետև
մեր սերունդներին թողենք, որ նրանք շարունակեն այդ գործը։ Շնորհակալություն այս երկերքոցը նվիրելու համար Սիլվա Կապուտիկյանին։ Ինձ բախտ է վիճակվել ծանոթ լինել անձամբ Տիկին Սիլվա Կապուտիկյանի հետ, ես նույնիսկ գիրք ունեմ, որտեղ ինքը ինձ բան է գրել, եւ շատ հետաքրքիր մի հատ բան ասեց, ասեց ինչու խորենչիկ, ասեց դա ինչու ռուսական բան է, ու գրեց փոքրիկ խորենիկին, տեսել գրեց ու նվիրեց ինձ։ In 1999 թվականին Սիլվա Կապուտիկյանի ծննդյան 80-ամյակի մի միջոցառման ժամանակ առաջին անգամ հնչում է այս երգը։ Երաժշտությունը մեծ սիրով եւ ներշնչանքով գրել էր Կապուտիկյանի տան մտերիմ բարեկամուհին Լեյլա Սարիբեկյանը։ Լսելով երգի առաջին հնչյունները, Տիկին Սիլվան բացականչում է. «Սա իսկական հայոց հիմնն է»։ Բայց ինչն է հետաքրքիր, տարիներ անց մեքենայով դերձոր անապատով անցնելիս, երբ նորից լսում է երգը, հուզված ասում է, որ հատկապես դերձորում այս երգը մի հավելյալ խորուրդ ստացավ։ Հայոց աշխարհ, հայոց երկիր, հայոց հող, լայն աշխարհում քո գրկի մեջ ապրեմ թող, դու ամրակուր մի ամրոց ես հնավանդ, աշտարակներ տարագած ու արարած, թող ես լինեմ աշտարակի տաղավնին, շուքը դառնա ինձ ապավեն հովանին, ուր էլ լինեմ, ինչ աշխարհ էլ թափառեմ, նորից ետ կամ քո տանիքում ծվարեմ, ու թե մեռնեմ, քո գրկի մեջ մեռնեմ թող, հայոց աշխարհ, հայոց երկիր, հայոց հող։ Հայոց աշխարհ երաժշտությունը Լեյլա Սարիբեկյանի, երգում է Լեյլա Սարիբեկյանը։
Տիկին Ռաֆլետա, այս ամբողջ երգի ընթացքում ես մտովի հիշում էի այն օրերը, երբ Սիլվան կենդանի էր, դեռ ավելի առաջ, երբ Բորակույս էր կենդանի, Սիլվայի մայրիկը, եւ հիշում եմ այս ընտանիքների մտերմությունը, այսինքն այն ընտանիքը, որին Լեյլան հարս էր գնացել. Կապուտիկյանը եւ իր մայրիկը շատ մտերիմ էին այս ընտանիքի հետ, եւ հարս գնալուց հետո բնականաբար նա էլ միացավ այս ընտանիքին, եւ հաճախ էին լինում մեր տանը, եւ արդեն սովորույթ էր դարձել. Լեյլան իր երգերը, որ գրում էր, ամուսնու հետ գալիս էր եւ առաջինը պարտք էր համարում, որպեսի Սիլվան լսի. Ես հիշում եմ այս երգի կատարումը, որ Սիլվային շատ դուր եկավ, եւ քանի որ Կապուտիկյանի տանը միշտ լինում էին հանդիսություններ, ինքը շատ էր սիրում մտավորականների հավաքները, եւ այդպիսի մի հավաքի ժամանակ կանչեց իրեն հատուկ, որպիսի այդ հավաքի ժամանակ երգի այս երգը, Հայոց երկիր, Հայոց աշխարհը. Եւ հիշում եմ նաեւ, որ 92 թվականներ կարծեմ, որ Լեյլան մասնակցեց երգի մրցանակաբաշխությանը, եւ երգեց այս երգը, եւ այս երգով հատուկ մրցանակ տարավ, ու նորից նա վերադարձավ երգի աշխարհը, եւ իր հաստատուն տեղը գրավեց այս աշխարհում, երգի մասին է խոսքս։ Ես ցանկանում եմ նրան, եւ կարծում եմ Կապուտիկյանն էլ նույնը կասեր, որ այս աշխարհում միայն հաստատուն տեղով չգնա, ավելի առաջ գնա, ավելի նորանոր բարձունքներ նվաճի, եւ շնորհակալություն եմ հայտնում Լեյլայից, որ ինքը արդեն քանի երկ Կապուտիկյանի խոսքերով է գրում։ Կապուտիկյանի տուն թանգարանի աշխատակիցների կողմից եւ ընդհանրապես Կապուտիկյանի երկրպագուների կողմից, նվիրյալների կողմից, մեր ազգականների կողմից շնորհակալություն հայտներ երկերկոցի ողջ անձնակազմին, կատարողներին, երգիչ երգչուհիներին, մեր սիրելի նվագախմբին, ձեզ Խորիկ ջան, որ այդքան գեղեցիկ եք վարում, արժանի եք ամենամեծ պատվին ու գովասանքին։ Շատ ուրախ եմ եւ շնորհակալ, որ այսօր այստեղ եմ, որ արժան պատիվ եմ ունենում շնորհակալություն հայտնելու նաև Կապուտիկյանի խոսքերով գրած բոլոր երաժիշտներին։ Շնորհակալություն եմ հայտնում նաև այսօրվա երեկոյի մտահղացողներին, ինչպես նաև ողջ աշխարհում սփռված այն հայերին, որոնք Կապուտիկյանի նվիրյալներն են եւ այսօր ունկնդրում են այս հաղորդումը։ Հեռավոր 1977 թվականին գրողների տան դահլիճում գրողների միության կուսակցական ընդհանուր բաց ժողովի օրակարգում քննարկվում էր նոր Բրեժնևյան սահմանադրության հարցը, որի մեջ բացակայում էր հայոց լեզուն որպես մեր հանրապետության պետական լեզու լինելու հոդվածը։ Վտանգված էր մեր լեզվի գոյությունը, որ նախորդ սահմանադրությամբ ընդունվել էր որպես սովետական Հայաստանի պետական լեզու։ Դահլիճը լեփլեցուն էր, դահլիճում սարսափելի լարված մթնոլորտ էր, եւ ահա ամբիոնին է մոտենում Սիլվա Կապուտիկյանը։ Դահլիճը քարացած սպասում է նրա խոսքին, եւ բանաստեղծուհին հատ-հատ շեշտելով ամեն մի բառը ասում է. «Սովետական Հայաստանի Հանրապետության պետական լեզուն հայերենն է»։ Այս տողը պետք է գրվի նոր սահմանադրության առաջին էջի վրա, առաջին հոդվածների շարքում։ Այդ օրից անցել են բազում տարիներ, մենք ապրում ենք անկախ Հայաստանում եւ մեր պետական լեզուն իհարկե հայերենն է, բայց այս պատմությունը պետք է չմոռանանք, պետք է լավ հիշենք, եւ եթե մի պահ դարձյալ երերանք և կորցնենք մեր ինքնավստահությունը, բացենք Սիլվա Կապուտիկյանի գրքերը և կարդանք։ Այնտեղ վերստին կգտնենք մեր հայրենիքը, գտնենք մեր լեզուն, մեր ձայնը, այսինքն կգտնենք ինքներս մեզ։ Եթերում երգերքոցներ հայ մեզ բանաստեղծուհի Սիլվա Կապուտիկյանի խոսքերով ստեղծված երգերով կհանդիպենք։